Գոյթատրոնի դռան առջև Սարգիս Արզումանյանը շարունակում է անժամկետ նստացույցը նաև կոչը։ Մեկ ամիս բոյկոտել բոլոր թատրոնների բոլոր ներկայացումները, թատրոն չգնալ, որպեսզի բողոքի ձայնը ավելի միասնական հնչի։ Երեք գիշեր է այստեղ եմ ես իմ ընկերների հետ։ Այստեղ տարբեր տեղեր աթոռները դնում ենք, աթոռների վրա նստում ենք, պատկերացրեք, նույնիսկ քնելու ժամանակ չի լինում, որովհետև այնքան շատ զրուցելու բան կա իրար հետ, այնքան շատ բեմում չենք կարողանում մեր կարոտը իրարից առնենք, այստեղ գոնե շփվում ենք, մտածում ենք, ելքեր ենք փորձում գտնել։ Սարգիսը 24 ժամյա նստացույց է հայտարարել։ Գոյի դերասանները, ռեժիսորները նույնպես մասնակցում են նստացույցին։ Երբ որ մեզ, ասենք, չգիտեմ, 10 օր առաջ ասեին, որ գիտեք ինչ, ձեր դուրը փակվելու է, տղեկ ջան, սենց բանա որոշվել։ Միգուցե այս ամեն ինչը սենց չլիներ, բայց երբ որ վրեդնի բառը կօգտագործեմ, վրեդնի ձևով գալիս են ու փակում ու գալիս ես փորձի, տեսնես որ դուրը փակա, սա արդեն ուրիշ հարթություն է տեղափոխվում։ Օրվա ընթացքում նույնիսկ գիշերը Սարգսին շատերն են այցելում, Սունդուկյանի թատրոնի դերասաններն էլ են գալիս։ Երեք գիշեր Գյումրից մի ընտանիք էր եկել, փոքրիկ երեխան եկել էր իր սիրելի դերասաններին տեսնել այստեղ, հա։ Ուզում եմ ասեմ, այնքան էս ամեն ինչի մեջ պարզություն կա հանդիսատեսի կողմից աջակցության առում, հա, որ ավելի է քեզ պարտավորեցնում այս պայքարը հասցնել իր տրամաբանական ավարտին։ Գոյի թատրոնը չի ուզում միանալ Սունդուկյանին, ուզում է անկախ առանձին գործել, իր տարածքում ոչ պետական հովանավորությամբ, միայն սկզբի համար է պետական աջակցություն պետք լինելու, մինչև որ թատրոնը ինքնուրույն ոտքի կանգնի։ Նախարար Ժաննա Անդրեասյանը հայտարարեց, որ իրենք պատրաստ են աջակցելու, դե եթե պատրաստ եք, մենք էլ ուզում ենք ձեզնից այդ աջակցությունը, տվեք այդ աջակցությունը։ Հետո ժամանակի ընթացքում արդեն այդ գումարի կարիքն էլ չեք ունենա, ինքներդ կվաստակեք եւ լրիվ կանկախանաք։ Այո, գումարի մասին, գումարը կոնկրետ ֆիքսված 1 տարվա։ Գուցե ավելի շուտ, քան 1 տարին գոյը լրիվ անկախ թատրոն կդառնա։ Այս առաջարկի պատասխանին են սպասում գոյում, պնդելով՝ իրենք Սունդուկյանին միանալ չեն կարող, այդ թատրոնում չեն աշխատի։ Անցած հտի հարցը խնդիր չի, երբ որ մենք գնանք, գրենք ու ստորագրենք, միանշանակ իրանք կտան, որ այս աղմուկը դադարի, հա։ Չէ, իհարկե, դա մեր սկզբունքներից մեկն է, դա ինչ որ չափով ստացվում է, որ մենք համաձայնեցինք այս որոշման հետ, կիսով չափ մենք ստորագրությամբ ընդունվեցինք այդտեղ աշխատանքի։ Ժաննա Անդրեասյանն ինքն է հայտարարել գոյի անկախ առանձին թատրոն դառնալու հնարավորության մասին, ենթադրելի է, որ 35-ամյա թատրոնը չփակելու, Սունդուկյանին չմիացնելու ելք կա։ 2 օր առաջ, ոնց որ դե մեր հանդիսատեսից մեկը մոտեցավ ու 34 տարվա բուկլետ վերեց մեզ, ասեց, եթե այդպես թանգարանի պես անկյուն ունեք, նվիրում եմ ձեզ, մենք խնդրեցինք, որ ինքը պահի իր մոտ, որովհետև այս հարցը լուծվելու է, ես վստահ եմ, ես հավատում եմ, որովհետև եթե չես հավատում, պայքարը չի ստացվի։ Մենք կունենանք մեր թանգարանը ու այդ 34 ամյա բուկլետը մեր աջակցի կդնենք այնտեղ։ Նաիրա Փայտյան, Վահրամ Ստեփանյան, լրաբեր։